Ողջույն, սիրելի քրիստոնյա։ Կարծում եմ ժամանակն է, որ այս կեղծ մարդաստեղծ պատերը քանդվեն եկեղեցիների մեջ եւ հավատացյալների մեջ։ Աստված երբեք պատեր չի դրել քրիստոնյաների մեջ եւ չի առանձնացրել ասելով, որ ես առաքելական եկեղեցում եմ կամ ես ավետարանչական եկեղեցում եմ, այլ Աստծո խոսքը ասում է, որ Տիրոջ հոգին բնակվում է ճշմարիտ երկրպագողների երկրպագության մեջ։ Սիրելիս, ժամանակն է, որ այլևս ոչ թե փնովենք մեկս մյուսից, ոչ թե ցած գցենք, այլ բարձրացնենք բոլոր հավատացյալներին, իրար սիրելով, իրար համար աղոթելով, իրար բռնելով, որովհետև նույն գործին ենք ծառայում։ Տիրոջ խոսքը ավետարանելու, Տիրոջ սերը տարածելու, Տիրոջ խոսքը հասանելի դարձնելու ամբողջ աշխարհին։ Հարգելի հայ քրիստոնյա, դու ստեղծված չես, որ վնասես Աստծո մյուս եկեղեցիներին, դու ստեղծված ես, որ կյանք խոսես բոլոր քրիստոնյաների վրա։ Թող Աստված օրհնի քեզ եւ հիշիր, Աստված ամեն տեղ է, որտեղ իրեն կանչում են։ Աստված ամեն տեղ է, որտեղ իրեն փնտրում են, եւ ով որ փնտրի, կգտնի Տիրոջը, անկախ թե որ եկեղեցին է այցելում։ Կարևորը, որ ճշմարիտ եկեղեցի լինի, որը ընդունում է Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Աստված օրհնի քեզ։